Այսօր Արմենիա հովանգինոգործանում մեկնարկեց խաղողի հերթական մթերման տարին։ Գինեգործների համար սա յուրօրինակ օր է։ Մենք նշում ենք միշտ, եւ ավանդույթ է ձևավորվել Արմենիա վայնում ամեն տարի խաղողի մթերումը սկսվում է օրհնությամբ, եւ այդ օրը այս տարի մի քիչ բացառություններ, որ ավելի համեստ արեցինք միջոցառումը կապված հայտնի իրավիճակի հետ։ Մթերման սեզոնին ընթարաջ ցանկանում էինք տեղեկանալ, թե ինչպես են մթերողները կազմակերպում մթերման պրոցեսը և հատուկ ուշադրություն դարձնել կշռման, նմուշարման, ինչպես նաև հենց արդեն տեխնոլոգիական պրոցեսներին, գործընթացներին։ Արմենիա վայրում ներդրված է համապատասխան համակարգ, որտեղ էլեկտրոնայնացված է ամբողջ պրոցեսը, թվայնացված է այդ ամբողջ պրոցեսը, և թե ինչպես է խաղողը ընտրվում իր գրաֆիկով, ինչպես պետք է հասնի գործարան, ինչ ստուգումներ է անցնում որակական, և ինչպես է կատարում կշռումը, գրանցումը, այնուհետև իհարկե շատ կարևոր է պետության ներկայացուցիչների համար, թե ինչպես է օգտագործում վարկային ռեսուրսը։ Այս տարի բացառիկ քայլի գնաց կառավարությունը, մեծացրեց վարկային ռեսուրսը և ավելացրեց այն ժամանակահատվածը, որ պետք է մարվի տվյալ վարկային միջոցը։ Այս տարի մի շատ կարևոր ծրագիր ենք մեկնարկել՝ խաղի տնկարկների քարտեզագրումը, հենց մեկնարկը տրվեց նույնպես Արագածոտնի մարզում, առաջինը քարտեզագրվեց Armenia Wine ընկերության այգիները։ Հուսանք մյուս տարի արդեն կունենանք բոլոր մեր տարածաշրջանի խաղի տնկարկների քարտեզները, որպեսզի կարողանանք վերահսկել, թե ամբողջ Հայաստանի տարածաշրջանում որտեղ են տեղայնացված մեր խաղողի այգիները, և ինչքան բերք կստանանք հաջորդ տարի, և ավելի վերահսկելի կդառնա մեր մթերման պրոցեսները։